Բարև ձեզ, հարգելի գործընկերներ, նախ շնորհակալ եմ նման քննարկում կազմակերպելու և հրավերի համար, որովհետև շատ կարևոր թեմա է հատկապես այսօր, ամփոփել տարին 2020 թվականի մեր մարդու իրավունքների բոլոր կին առնչվող ժողովրդավարական արժենքների նաև խնդիրները։ Այս տարի Հայաստանի Հանրապետությունը բավականին մեծ արհավիրքների առնչվեց իհարկե, դա համավարակներ եւ պատերազմական իրավիճակը, բայց ցավով պետք է ես նշեմ, որ Հայաստանի Հանրապետությունը հատկապես մարդու իրավունքների տեսանկյունից այդ արհավիրքներին չկարողացավ պատշաճ արձագանքել, որովհետեւ դրանք այդ արհավիրքները, ճգնաժամերը, լավ խնդիրները եւ համավարակով պայմանավորված եւ պատերազմական իրավիճակներով վերեցին բավականին մարդու իրավունքների եւ սահմանափակումների եւ խնդիրների եւ հիմա էլ Հայաստանի Հանրապետությունը ի թիվս տնտեսական ճգնաժամի, ի թիվս սոցիալական ճգնաժամի կանգնած է նաեւ մարդու իրավունքների մեծ բավականին մեծ ճգնաժամի առաջ եւ ցանկացած լուծում, որը պետք է իրականացնի կառավարությունը եւ կառավարող ուժը, պետք է հիմնված լինի մարդու իրավունքների վրա։ Ես կարող եմ առանձնացնել հիմա նաև գործող խնդիրները, բայց ավելի լայն կարող եմ խոսել, որ եւ համավարակի պայմաններում կառավարությունը, կարելի ասել, կարող է ծայրահեղ բառ օգտագործեմ, բայց դա պալեց համավարակի դեմ պայքարը, որովհետև շատ դեպքերում մենք կարող ենք խոսել նաև մարդու կյանքի իրավունքի խախտման դեպքերի վերաբերյալ, նախ այն առնչությամբ, որ բոլոր ինչ էր հասանելի բժշկական օգնությունը եւ շատ խիստ պրոտոկոլային ձևակերպումների պայմաններում էին նաև մարդիկ հոսպիտալացվում, այնինչ կարող էին ունենալ բոլոր չափանիշները, թոքաբորբ, ծանր, աստիճանի, բայց բացասական COVID տեստի արդյունքներում մարդիկ չհոսպիտալացվեն եւ միայն ծայրահեղ պայմաններում, ծայրահեղ վիճակում հոսպիտալացվեն եւ հոսպիտալում ուղղակի արձանագրվեր անձի մահը։ Սա ոչ այլ ինչ է, քան կյանքի իրավունքի եւ առողջապահական համակարգի արձագանքի տապալում եւ շատ ավելի վտանգավոր են այն հանգամանքները, որ դիահերձում արգելվեց եւ ըստ էության դա նաեւ խոչընդոտում է արդյունավետ քննության իրականացմանը մահվան հնարավոր դեպքերի, երբ որ կլինեն բողոքներ եւ այլն, եւ արդյունավետ քննություն իրականացնելու անձի մահվան պայմանների շրջանակներում թերևս շատ խնդրահավիտ է։ Արտակարգ իրավիճակի պայմաններում մի շարք իրավունքներ ուղղակի բացարձակ արգելքի էին ենթարկվել։ Եվ հիմա էլ այստեղ ես տեսնում եմ խնդիր ռազմական դրության պայմաններում հավաքների ազատության իրավունքի բացարձակ սահմանափակումը, ճիշտ է, վերջերս խոսվեց, որ դիտարկվում է ռազմական դրության իրավական ռեժիմի տեսանկյունից որոշակի սահմանափակումների մեղմացումներ, բայց կառավարության համապատասխան որոշում չի եղել եւ առհասարակ դա ինձ համար եւս խնդրահարույց է եւ կառավարության եւ կողմից որևէ հիմնավոր պատճառաբանություն եւ հիմնավորում չի ներկայացվում, թե պատերազմական գործողություններից արդեն 1 ամիս անց ինչու է Հայաստանի Հանրապետությունը ռազմական դրության մեջ նման լուրջ իրավունքների սահմանափակումներով։ Ավելին, ոստիկանության մեծ ռեսուրսների օգտագործում հավաքների ազատության իրավունքի իրացման, այսպես ասած, գործառույթներում խոչընդոտել կամ, չգիտեմ, ծրել ցույցերը եւ այլն, սա մարտի 16-ից շատ արդիական խնդիր էր մեր երկրում եւ ոչ միայն հավաքների իրականացում, այլ նաեւ անհատական անձանց կողմից միանձնյա պիկետների դեպքում եւս ոստիկանությունը միջամտում էր այդ իրավունքի իրացմանը, շատ լավ հիշեք, օգոստոսի 6-ին նույնիսկ իրավապաշտպաններ էին բերման ենթարկվել ոստիկանական բաժիններ, ինչը ոչ այլ ինչ է, քան նաեւ խոսքի ազատության եւ հավաքների ազատության իրավունքի խախտում եւ հիմա եւս որևէ հիմնավորում ես չեմ տեսնում այդ իրավունքի բացարձակ արգելքի տեսանկյունից։ Եվ ոստիկանության ուժերի չարաշահումը շատ արդիական է նաև հիմա, որովհետև զուտ իմ փորձից ելնելով իմ դիտարկմամբ, հենց երեք օրինակ, ավելի շատ ոստիկանական ուժեր էին ներառված գործողություններում, քան հավաքներ, հավաքի մասնակիցներն էին իրենք։ Խոսքի ազատության տեսանկյունից եւս մենք ունենք բավականին լուրջ սահմանափակումներ եւ հավաքի եւ համավարակ։ Ես խնդրում եմ
Ես միտն էլ ավարտեք ու մենք մյուս հայը, այո։ Շնորհակալ արդեն հարցադրումներով եւ խոսքի ազատության տեսանկյունից եւս հատկապես ռազմական դրության պայմաններում քննադատող խոսակցություն մտքեր, պաշտոնական վարկածը հերքող, պաշտպանունակությունը կասկածի տակ դնող այսպես ձևակերպումներով ռազմական դրության համապատասխան իրավական ակտի մեջ ոստիկանությանը տալ իրավասություն առանց հստակ չափանիշների, լավ, առանց կանխատեսելի չափանիշների, թե որ դեպքում է քննադատություն համարվելու խոսքը բավականին մեծ ստուգանքների ենթարկել անձան, սա ոչալի չէ, քան խոսքի ազատության միջամտություն եւ կոպիտ միջամտություն։ Այսքանով կսահմանափակվեմ, իհարկե շատ ասելիքներ կան 2020 թվականի մարդու իրավունքների մասին, ըստ որ միքս հետո կշարունակեմ, շնորհակալ եմ։